Հարգելի դատարան, դատավարության հարգելի մասնակիցներ, Պարծեստեր տուժողի դիրքերից այսօր պետք է մեղադրական ճառով հանդես գայինք, բայց ուրիշ քրեական գործի քննության ընթացքում մեր դիրքորոշումը ամենայն դեպս տուժողի համար դիրքորոշման ավանդական մեղադրական դիրքորոշումից տարբերվում է, ցավոք սրտի։ Մենք ցանկանայինք, որպեսզի այսօր մեր համոզմամբ անվաստանյալի աթոռին լիներ ճիշտ անձ, ով մեր կարծիքով մեղավոր է իրեն մեղսագրվող արարքի մեջ, սակայն այսօր քրեական գործի քննությունը, տվյալ քրեական գործի քննությունը ամենայն դեպս մեզ համար բոլորովին այլ պատկեր է ստեղծել։ Դատաքննության փուլում հաստատվեց, որ այսպես ասած ականատես վկաներից երկուսը բոլորովին էլ ականատես չեն։ Խոսքը վերաբերում է Աշոտ Կրոյանին և Գևորգ Ավագյանին, ովքեր դատարանում գրեթե նույնաբովանդակ ցուցմունքներ տվեցին այն մասին, որ նախաքննական ցուցմունքները սխալ են, դրանք հորինված ցուցմունքներ են, քանի որ դեպքից հետո, երբ իրենց տարել են ոստիկանություն, իրենց մարզիչը Հրաչյա Մխիթարյանը զրույցի ժամանակ ասել է, որ ոստիկաններն ասում են, թե Դավիթին խփողին բռնել են, սակայն ունեն միայն երկու անչափահաս վկաների ցուցմունքներ, որոնք բավարար չեն նրան պահելու համար, ու հնարավոր է, որ նրան բաց թողնեն, եթե այլ անձանց ցուցմունքներ չունենան։ Նրանք էլ որոշել են հորինված ցուցմունքներ տալ, իբր տեսել են, որ Դավիթին խփողը Կարենն է եղել։ Աշոտ Կրոյանը ցուցմունք է տվել նաև այն մասին, որ ճանաչման ժամանակ իրեն ասել են, թե ում ճանաչի, ինքն էլ ճանաչել է։ Հենց մեր ասվածը հիմք ընդունելով, հարգելի դատարան, խնդրում ենք Կարեն Գունգուրցևին ճանաչել անպարտ և հռչակել նրա անմեղությունը։ Մեղադրողի ճառի էությունը առավելապես հիմնված է մեղադրական եզակացության վրա, որը կրկնում է դատարանը ներկայացրել 2014 թվականի օգոստոսին, այսօր 2016 թվականի մարտն է։ Դատարանը հրավիրել է բացի այսօրվա նիստը 39 դատական նիստ, այսինքն մենք այսքան ճանապարհ ենք անցել ու ժամանակակից մեղադրողի մոտ ոչինչ չի փոխվել։ մեղադրողի ճառի վերաբերյալ մի քանի նկատառում եմ ուզում հայտնել։ Այն մեր պատկերացմամբ, պաշտպանական կողմի պատկերացմամբ, իմ և իմ պաշտպանյանի պատկերացմամբ երկու մասից էր կառուցված։ Առաջինը դա այն ենթադրյալ ապացույցներն էին, որոնք իբր թե վկայակոչում են, որ իմ պաշտպանյանը հանցանք է գործել։ Երկրորդ մասը վերաբերում էր Արթուր Բաղդասարյանին, ավելի ստույգ Արթուր Բաղդասարյանի սույն գործով անմեղ լինելու փաստերի ներկայացմանը։ Արթուր Բաղդասարյանի անունը դատախազի մեղադրողի ճառի ժամանակ ավելի շատ հնչեց 15 անգամ, քան Դավիթ Հովակիմյանի անունը 11 անգամ։ Արթուր Բաղդասարյանի վերաբերյալ դատախազը խոսեց 5 րոպե 10 սվարկյան ճառի մեջ։ Ավելի մանրամասը նկարագրվեց նրա սանրվածքը, ընտանիքը, ուսմանվայրը, կենցաղը, քան Կարեն Գունգուրցևի ու Դավիթ Հովակիմյանին միասին վերցրած։ Դա մեղադրական ճառ էր իմ պաշտպանյանի մասին, թե պաշտպանական ճառ էր գործով վկայի մասին։ Վկաներ Բաղդասարյանների հայրը բազմաթիվ մարդկանց ներկայությամբ նշեց, որ ինքը ամբողջությամբ ծանոթ է բոլոր 30 վկաների ցուցմունքներին, բոլոր հարցակնությունները կարծացել է։ Ընդ որում դրանք կարծացել են նախաքննության ընթացքում։ Հիմա ինչպես հարդ չտանք։ Օրենքի առաջ պաշտպանը, տուժողը, նույն քննիչը հավասար են, իսկ վկաներ Բաղդասարյանների հայրը ավելի հավասար են։ Ինչու ինձ համար կա նախաքննական գաղտնի, իսկ վկայի հայրիկի համար չկա նախաքննական գաղտնի։ Մխիթարյան հրաչը գիտեր, որ ճիշտ չեմ ասում։ Ես գիտեի, որ Կրոյան Աշոտը ևս ճիշտ չի ասել։ Ինձ ցույց են տվել, ասել այստեղ ենա, ասողը ոստիկանական համազգեստով էր։ Ցուցմունքը տվել եմ նկարը տեսնելուց հետո։ Ես եմ վաղ սխալ ցուցմունք եմ տվել, հասկացել եմ ու հիմա ճիշտ եմ ասում։ Այդ որ նոր կարդացիք, էդի սուտ է, թենց բան չի եղել, երբ որ հրապարակեցինք իր նախաքննական ցուցմունքը։ Ես հիմա դատանում ճիշտն եմ ասում, ինչ գիտեմ, ինչ տեսել եմ, դա եմ ասում։ Ես չեմ հերքում, որ հանգամանքները ինձ թելադրած լինեին։ Հարգելի դատարան, ամփոփելով մեր պաշտպանական ճառը, ցանկանում ենք նշել հետևյալը։ Ելնելով արդեն մեր կողմից ներկայացվածից,
Ռեկավարվելով քրեական դատավարության օրենսդրությունների 336-րդ հոդվածով դատարանին խնդրում ենք. Հաշվի առնելով գործի նախաքննության ժամանակ թույլ տրված քրեադատավարական օրենքի կոպիտ և բազմաթիվ խախտումները, մեղադրական եզակայության հիմքում ընկած ապացույցները և հանգամանքների հիմնազուր և մտածածին լինելը, կոնկուրսերին հանցագործության ապօրինի մեղսագրումը, կայացնել արդարացման դատավճիռ, ճանաչելով և հրճակելով անբաստանյալ Կարեն Կոնկուրսերի անմեղությունը. Այսքան։